Nou, we doen zo weer visos. Je spat niet door de karten in de schenkzaal. Dat is het meest die ik wil zeggen. We doen dat is we kunnen aan mijn aankomst zo'n soort idee. We kunnen doen wat we doen. Mijn klaar en we doen Jan Baks de Leva Sarma. Jan Baks de Leva Sarma. Raadje we doen. Ah, kwantum mechanica, hè? Kwantum mechanica. Je grote stap mechanica. Stap mechanica. Եվ երրորդ քանդային դարձություն։ Քանդային դարձություն։ Դարձություն։ Ես երկուս արդեն պատմել եմ ուրիշներին։ Մեսը պատմել եմ այսինքն։ Ամնա հայտիկ այն ասել օրինակը, որը քանդային սինուս գործոն է։ Թե այդ սինուս գործոն է։ Ես ուզում եմ պատմել, թե ոնց արդեն համալսարանի հայտնի ուտվածում Հրաչի անգամ քվանտային դաշտպիտության մեջ դրվել է չկրիտ երկու կետան ես մալիցան։ Եվ հուսատրել որ կամայական են կետանում երկ կետաների հարդերը, են անգամ ունուսներ կես։ Եվ հետաքի պատություն է նման կերովեց Ուրի լավ բանը ճակատային դենց գրողերը ոչ պատ չի ստացվի դրանից, դու
գիտեմ, եթե դու չես կարող ասել, թե ինչպես է կարաս հաշվես բաներով, սովորական գրքին գրքին դես չես ասի ճերմազում չի, բայց ճշգրիտ բետոնը արհնար է, ոչ ոչ ինչ չեն լրիվ անհատական միջակայք է, չես կարող ասել։ Բայց ուրեմն մենք պետք է նախքան սկսել դրա լուծելու իրան բացնելը, հա հետաքրքիր ձևա դրա ոնց պետք է մենք տեքստը այս մանիցան։ Ուրեմն ցույց տվա ժամանակի երաշտականում սիրնեի Պոլեմանը ցույց էր տվել ուրեստիսությունը, էկվիվալենտը, էկվիվալենտը։ Ուրեմն կան ստեղ ստորիտներ 82 կլաստեր, կլասիկ ստորիտներ 82 կան, որոնք տոպոլոգիական ռիսկում հետաքրքիր, թե հայտնի են։ Իսկ նրան մասնակցելու, բայց ամեն տեղ դակորսում ասում զգալու, նա հարկայական է հայտ ճշգրիտ լծող դաշտության ուղղությունը, իմ առանձնատ մեխանիզմ ամեն տեղ լծում։ Ուրեմն կոչում մասիվ կինիկի մոդելը, հա։ Եթե ինչ տեսնում է, ուրեմն Սիդնեյ Կոլեմանը դրես հաշվեց որոշակի կորելացիոն ֆունկցիա, այն ցույց տվեց, որ երկու տեսչություն ունի։ Երկու, որ մեկը բան արվում է, ինչ են ասում։ Մեկը, տեսեք, այստեղ սկադար դարձա, չէ՞ ստեր, երկրորդ ուրեմն բան, ինչի նա հրաժարվում ենք ասել։ Եվ
Վերջինը Հիմա այն հարցնեմ Այս ոչ միջազգային սիգմա մոդելի բանը որ ես տեսել եմ այստեղ մետրիկա կա չէ այսինքն ևկլիդյան չի դեմյո դեմյո Yeah,
ինչնով ինչեր են տեղը, որտեղ որ հատում չկար է կորդինատների մանցք շարմեր ազատ։ Մենակ հանդիպման ժամանակ մասները կային վազբեին, ազատ պետքերում ազատ էր։ Եվ երբ կարոցեց այդ առիքայ դրեց և կարոցեց դրիվ են կետանի ալիքային պունցան և տերեցվետ կթավ կետանի ճշկրիտ ես մատրիցան ինչերմինային երկում, որա ամնահանրահայր կայլ ասել ճշկրիտ ես մատրիցանը և առաջին ինչ տեսքուն են է պանդերը, պատվող լիցքերը, որյում լիցքերը կտեղա տեսքը կարզում են, շայտակի ինչ-որ թեթև դեպորմանցեր ազատման, ազատվասին դեպքում ինչը, պաստորը պահպամ են բոլոր իմպոսները, դա հիմնական հատկությունը, որ սրատ նմանասրատ, ստելա պավմատեց։ Եվ ինչա, ինչ են ասում են, գիցքեր ու են կույենները, ասեք վանտային արդեն, ասելով ասենք մի մաստիկանի վիճակտերի վրա,
Ուենները թե ազդած ուրեմն բանի վրա դրան առաջի բան։ Ուենները կա մեծ շատ մասին քանի վիճակի վրա ունի։ Մենք ասում ենք որտե՞ղ մի մասն է, այլ շատ մասն է։ Թե ակա կա ին ա վիճակի վրա։ Շատ հավասար լինի դրան։ Ոմեգա ամե in yeah omega n kvadrat omega a kvadrat n p kvadrat to je veliki to je veliki a čim učin nakoma n mastik tani vičaki uvira zbite da se gup pana tali se zbite գումար նա կարես էի, բաների գումար, վիպուստեի աշճանների գումար, թե մեկ ամեր, թե ակա, կա, իմա, հեղա, պահպանում են։ Ստեղ մոտ երկու հատ հարց առաջացած, մեկը այս պահպանվող մեծությունները, որ դու գրել եք, իրանք ֆունկցիոնալ կախված չեն իրացել։ Չէ, Չպեի աշճանը, ունակ ոմեգա երկոն են պլուս մեկը, վաչեմ ոմեգա... Գումար, այսակ կասի հիմնականը գրեմ, ուրեն դուսակարիս հիմնակ ոչ ինձ չէ պետել, ուրեն դուսակարիս տես ոնց, ուրեն մեր տիտեսնենք իմ աղթում որեմ բոլոր ստեղ կրեմ գրման տե ժին, բոլոր պես ժերով ժին պատկանման իմ վիճակին, իմ վիճակին, թե կավասարել է, բոլոր իրով այդ վիճակին, ոտեր ոմեգա են, ա, տե ժին, որեմ բոլոր տես աշճանները որ կան իմ վիճակում, Սորական սորական մեծման դեսում եք, մենք նրանք առաջի աշճանը չէ։ Սորական ռեալիստիկ եւ ռեալիստական միջ ու։ Մենք ունենք դա ծրում ունես եւ երկու մասնից ու։ Ունես M1 գումարը չէ, B2-ս ու։ Ահա B2-ս։ Հավասար ունենք 4, մենք B2-ս ունենք, չէ՞։ Չես ծրում ունես։ M1, B2-ս, M1-ս, B2-ս, չէ՞։ Դեր ծրում ունաս, դեր ին վիճակն է, էս առազը Ալ, չէ կավայական չապչում է, կավչում է կապահապահում է, մենակ սա է պահում, ուչ մա չի պահում, ուչ մա աշճան մաշան չի պահում։